Բարի երեկո։ Ամենայն հավանականությամբ Ռուսաստանն եւ Ադրբեջանը միջեվ դիվանագիտական սկանդալ է ասունանում։ Ամենայն դեպս ամեն ինչ դեպի դրան է գնում։ Կապված առաջին ածկից փոքրիկ միչա դեպի է։ Բայց ամենակարևորը, ձեր կարծիքով ով կարող է այս սկանդալի պատճառը լինել։ Դա իհարկե հայերը։ Իսկ ամեն ինչ սկսվում է ավելքան սովորական մի պատմությունից։ Ռուսական ավտոհսկան, ավտովազը պայմանագրումնի ամենատարբեր պայցտուններից հիմնականում այդ խորհրդային, այդ թվում նաև Ադրբեջանի, երբ երկու ընկերություններ գործընկերային հարաբերություններ ունենում, ապա ըստ դրամաբանության այդ ընկերության ղեկավարները պետք է որ պարզ միաբար հանդիպեն, ընդհանցիկ ինչ որ խնդիրներ քննարկելու համար։ Ենթադրվում է նաև, որ եթե համագործակցող ընկերություններ գտնում են այնպիսի պայցտուններ, որոնք բազմազգ են, ապա այդ ընկերությունների ներկայացուցիչները կարող են նաև տարբեր ազգությունների լինել։ Այսինքն մի կողմից ռուս, միուս կողմից ղերգըս կամ մի կողմից մի կող վրացի, միուս կողմից ուզբեկ եւ այլն։ Տարբերակներն իսկապես կարող են շատ լինել։ Այսինքն եթե պետություններից մեկում միանգամից մի 50 ազգություն է ապրում, իսկ միուսում 20, ապա հավանական սցենարները, թե ինչ ազգության կարող են լինել երկու կողմից գործնական հանդիպման համար իրար հանդիպող աշխատակիցները միլիարդներով կարող է աշխվել երևի թե։ Եվ այդ միլիարդավոր տարբերակներից ղերգըս, ուդմուրտ, վրացի, ուզբեկ, ռուս, կալմիկ եւ այլն, այս պարագայում ստ ի՞նչ կա գրախանայ հայ ադրբեջանցի իսկ իր համադրությունը այդ պիսինը ինչ որបាន հաստատ տեղի ունենալու է եւ ունեցել է ուបាន ասել է դիվանագիտական սկանդալին Ինչի մասին է խոսքը վերենաշված ավտովազ ընկերության ղեկավարներից մեկը Սերգեյ Գյուրջյան ինչպես արդեն կրառում եք ազգությամ հայը հայ հայ է բաց ծնվել մեծ ասելը մոսկվայում ռուսաստանի դաշնության քաղաքացի լինելով խոշորագույն ընկերություններից մեկի թոփ մենեջեր շատ լավ վարձ է դրվում է իրեն լավ է զգում ոչ մի խնդիր չունի եւ այլն ավտովազը ինչպես արդեն նշվեց ադրբեջանի ընկերություններից մեկի հետ էլ է համագործակցում եւ ահա ավտովազը վորոշում է կայստում ինչ որ ծրագրի շրջանակում պատվիրակություն գործուղել բաքու գործընկեր ընկերություն Իսկ ի՞նչն որ Գյուրջյանը թոփ մենեջերը ընկերությունը որոշում է դրան նույնպես գործողել Բաքու։ Գյուրջյանը ցամբրուկները դասավորում է տաքսի վարձում ու հասնում Մոսկվայի Դոմոդեդովո օդանավակայան։ Մոտենում Մոսկվա Բաքու չվերտի գրանցման կետին, ազնագիրը հանձնում գրանցող աշխատակցին ու էստեղ էլ ամեն ինչ սկսվում է։ Աշխատակիցը ազգությամբ ռուսми ջահելախիք, մի քանի européenne մառամասան ուսնասին և Գյուրջյանի ազնագիրը հետո տալիս այս պատմության ամենաճակատագրական հարցը։ Հայ էս արմենին Դե իհարկե հայ, բայց ղուրջյանը ոչ մի կեր չի կարողանում հասկանալ, թե ինչ կապ ունի դա հայի, թե ոչ։ Ի վերջո գործնական ուղեորդությունը ինքը Ռուսաստանի Դաշնության քաղաքացի է, օտանավակայանը որտեղից էլ ուզում է Բաքու մեկնել իր պետության մայրաքաղաքում։ Ու բնականաբար ղուրջյանը տարակուսում է, թե ինչու է աղջիկը հետաքրքրվում իր ազգությամբ ի վերջո ինչու կողքի գետերում որևէ մեկին չեն հարցնում ինչ ազգությանն նրանք իսկ իրեն հենց իրեն հարցանում են աղջիկները բացատրում են որ Ադրբեջան Airlines AVNQ-ի ղեկավարությունը հրաժանգել է հայ ազգանուններով մարդկا չգրանցել հենց այդպես չգրանցել եւ Գյուրջանը, ով իր պետության տարածքում է գտնվում, այդ պետության ամենախոշոր անկերություններից մեկի մենեջերն է, ապա ով ոչ մի խնդիր չունի եւ չի կարողանում հասկանալ, թե ինչի մասին է խոսքը եւ աղջկան խնդրում է կանչել ավիաընկերության ղեկավարությունը։ Ղեկավարությունն է մտնում է իդեմս բեղավոր մի ադրբեջանցու Ալիև խիստ օրիգինալ ազգանվամբ։ Ալիևը Գյուրջանի մոտենալուց հետո տալիս է միևնույն ճակատագրական հարցը։ Հայ էս արմենին Գյուրջանը ասել բնականաբար հաստատում է, որ հայ է, բայց ըրթովում է, թե ինչ կապ ունի դա իր ծրիչքի հետ։ Ալիևն էլ պատասխանում է, որ իրենք մտահոգվում են Գյուրջանի անվտանգության համար։ Տրամաբանությունը նրանում է, որ եթե Գյուրջանին գրանցեն ունա մեկնել Բաքու, ապա այնտեղ նրանը ձեռ բերություններ կարող են իրարվել։ Եվ այդ ամենը ընդամենը ազգանվան յան վերջավորության պատկեր։ Պոտենցիալ դժուղին բնականաբար այսպես էլ չի հաջողվել մեկնել Բաքու։ Միգուցե Բարինել դա կան որ բոլորովին էր բացառված չէ որ բաքվում նույնպես մոտենային ղյուրջանին ու տային արդեն բռիսբուն իմաստով ճակատագրական հարցը հայ էս armenian ու մի ամբողջ ռուսաստանում այս պատմությունը քննարկման առարկա է դարձել մարդիկ չեն կարողանում ոչ մի կեր փասկանալ թե ինչպես է նման բան հնարավոր 21-րդ դարում չեն հասկանում անգամ ռուսաստանի դաշնության նախագահ դիմիտրի մեդվեդևի աշխատակազմը մեծ վիճելի օкнаքան նորինակ տեղի ունեցած որպես սանդարձակություն է բնութագրել բա է բամեր ջանը քարուցը առողջ չէ